Բարի օրենք մաղթում մեր բոլոր հեռուստադիտողներին և ուզում ենք, որ առաջկա երկու ժամերն անցկացնեք մեզ հետ։ Վստահեցնում ենք ձեզ, որ մենք մեր տաղավորում կունենանք հետաքրքիր զրուցակիցներ։ Ողջույն սիրելի հեռուստադիտող, հուսով ենք այս մեկ շաբաթվա ընթացքում արդեն հասցրել եք մեզ կարոտել։ Կարծում եմ ժամանակն է ասել, թե ինչ է նախաձեռնում Արցախի կամավորների միությունը, չէ՞ որ այս տարի մյուս տարիներից էլ ավելի ակտիվ էին կամավորական մեր հասարակության մեջ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ արդեն երկրորդ տարին է Արցախի կամավորների միությունը կազմակերպում է տարվա լավագույն կամավորը խորագրով մրցույթ։ Այս տարին էլ բացառություն չէ, մրցանակաբաշխության հայտագրումը համարվում է բացված։ ԱԿՄՆ խրախուսում է կամավորական տարբեր աշխատանքներում ընդգրկված հասարակական ակտիվություն ձեռք բերած և տարբեր հաջողությունների գրանցած երիտասարդներին, բարձրաձայնելով կամավորական աշխատանքի կարևորությունն ու օգտակարության մասին, կոչանելով երիտասարդներին զբաղվել կամավորությամբ, իրենց ներդրումն ունենալ իրենց անձինու մեր երկրի զարգացման գործում։ Մասնակցության հայտերի ընդունման վերջնաժամկետն է նոյեմբերի 28-ը։ Հայտը ներկայացնելու համար կարող են գրել կամավորների միության Facebook-յան էջին։ Դե ինչ, հարկ է նաև նշել, որ 3 հոկտեմբերի 29-ին մեզ հայերիս համար պատմական ևս մեկ օր էր, և միջև այսօր ամբողջ համացանցը և ամբողջ հայությունը թնդում է ոգևորությունից։ Իսկապես ոգևորվածությունը շատ մեծ է, ԱՄՆ-ի կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Հոկտեմբերի 29-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունեց հայոց ցեղասպանությունը ճանաչող թիվ 296 բանաձևը։ Տարիներ անց միևնույն է, ճշմարտությունը պետք է բացահայտվի։ Կարծում եմ այս պահին հարկ կլինի երաշտական դադարանել, իսկ այդ ընթացքում մենք կդիմավորենք մեր հյուրին և միասին կշարունակենք մեր եթերը։ Իսկ դուք շարունակեք մնալ հանրայինի հետ։ Չկա օրենք, որ բոլորի սրտով լինի։ Խիղճը օրենքների օրենքն է։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հոկտեմբերի 25-ին ստորագրել է հրամանագիր, համաձայն որի դատաիրավական համակարգում երկարամյա բեղնավոր աշխատանքի և ծննդյան 70-ամյակի կապակցությամբ իրավաբան Արցախի Հանրապետության փաստաբանների պալատի խորհրդի անդամ Շուրա Օհանյանին շնորվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչումը։ Եվ հենց այս պահին մենք մեր տաղավարում սիրով հյուրընկալել ենք Տիկին Օհանյանին։ Բարև ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Նորմալ։ Վաստակավոր իրավաբանի պատվավոր կոչումը ինչ է փոխում ձեր կյանքում առհասարակ։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ ձեզ հրավերի համար։ Շնորհակալություն հայտնեմ Հանրապետության նախագահին, որ գնահատել է իմ երկարամյա աշխատանքը դատական համակարգում։ Եվ ուրեմն առնացել համապատասխան գնահատական։ Նաև շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր գործընկերների, քաղաքի այն բնակության այն հատվածին, ովքեր այսպես ասած բազմապատկել են իմ այդ, եթե կարելի ասել, ուրախությունը եւ այսքանով։ Իսկ ինչ վերաբերում է փոխելուն, թե ինչ է փոխել իմ կյանքում, ապա ես կասեմ, որ մի քիչ թող գոհաբանություն չլինի, իմ աշխատանքը գնահատել են իմ, ասենք, ժողովուրդը, քաղաքի այն հասարակությունը կամ Լեռնային Ղարաբաղի այն քաղաքացիները, ովքեր երբևէ դատական գործունեությանս կամ գործունեությանս ընթացքում նրանք ինձ հետ առնչվել են, նրանք գիտեն։ Այնպես որ ես փաստացի, ես վաստակել եմ այդ կոչումը և իրավաբանորենա դա ստացել է իր ձևակերպում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ արձագանքելու համար։ Տիկին Օհանյան, եկեք սկսեք նրանից, թե ինչպես եք դուք որոշել, որ պետք է դառնաք իրավաբան։ Ու դա ապատմությունը կարելի ասել երկար է, ինչ առումով, որ գիտեք, մեր գյուղերում բնակիչների ընտանիքներին ճանաչում են, ասենք ազգով, այդ ազգը ինչ գործունեությամբ զբաղվել կամ նախները ինչ են արել։ Գյուղում մեզ ասում են սուդյանց։ Սուդյանների ընտանիք։ Սուդյանց հասկա։ Իսկ դա բացատրում է նրանով, որ ժամանակ են մեր ազգի, մեր նախները եղել են, ժամանակ է տեր ձևի ասած, որոնք կրթված մարդիկ են եղել, և գյուղում վեճը, ասպես ասած, արդարադատություն իրականացրել այդ մարդը։ Ու այդ պատից էլ, այդ գործունեության այդ տեսակից էլ ունեցել ենք Էջմիածին ավարտած քահանա, որ ձեռնադրվել է և թաղված է այժմ մեր գյուղում, մեր գերեզմանոցում։ Եվ ուրեմն այդտեղից էլ ինձ մոտ երբևէ այլ ընտրանք չի եղել, քանայն որ ես իրոք ունեցել ենք այդ գենը այդ ձևի մեր մեջ, որ պիտի արդարադատություն իրականացնեմ և լինեմ, և այլ մասնագյության մասին չեմ մտածել, այո, իրոք չեմ մտածել, և ընտրությունս միայն եղել է
որ պետք է դառնաք դատավոր, ուրիշ ելք չկա։ Դատավոր դառնալու համար պիտի նաև քմեջ այդ ջիղը լինի, այո, այնպես որ ես նաև չլինեմ, եւ պիտի ջիղը տեսնողը լինի որպես գնահատի։ Անպայման։ Ուտիվ այսօրվա մեր դատավորների քանակը ասենք ավելի շատ են, քան այն ժամանակներում, միանշանակ։ Եւ նաեւ տեխնիկական հաշված մարդիկ են այն ժամանակ կարծում։ Եւ նաեւ տեխնիկական միջոցների հնարավորություն, որոնք իրենք ունեն, իսկ մենք դուք չունեիք բնականաբար։ Նաեւ էլ չհաշված են, որ մենք աշխատել ենք մի պայմաններում, երբ իշխողը եղել ադրբեջանցի, ադրբեջանական ասենք հանրապետություն, բայց մեր դատարաններում գործավարությունը լեզուն միշտ եղել է հայերեն։ Հասկանալի։ Ինչքան ժամանակ է, որ զբաղվում եք ձեր մասնագիտությամբ։ Նո, մասնագիտություն ես ասացի, զբաղվել եմ գուցե ճիշտ չէ, ինչ արմով, որտե՞ղ զբաղմունքի տեսակ չէ, դա ինքը քույցյունն է։ Կյանքի ոճ է երևի։ Այո, կյանքի այս արդեն զբաղվել եմ քիչ կարող եմ զբաղվել, բայց հաճոքով չզբաղվել, բայց ես իմ աշխատանքը սիրով եւ ամբողջովին ձեզ նվիրել եք այդ աշխատանքին։ Այո, ես ցանկացել եմ, ձգտել եմ, որ դիմացինս միշտ ես կարողանամ նրան ինչ որ ինքը պահանջում այդ գիտելիքի հետ կապված, կոնսուլտացիա հետ կապված, կամ հոտալ ամեն ինչ։ Եվ եղել է գիշերը, որ ես չեմ գնել, եւ պիտի վճեր կայացնես, եթե կարա մի քիչ հետո հարցակ թե բա խիղճի օրենքը, բայց պարզապես պիտի ես որ համատեղ ես, քո մեջ երբեք դու ցավ չզգաս։ Ու զգաս, կարծում եմ մանավանդ, ինչպես դու ինքը, ասենք քեզդ կմա։ Մանավանդ կնոջ համար ավելի դժվար։ Մի դիմացինս քեզ տեսնես։ Այս որ շատ կարևոր է։ Իհարկե։ Ըստ ձեզ ինչպիսին է այսօրվա դատական համակարգը։ Ու ճիշտ ասած դատական համակարգը կապված միգուցե հարցի ես չպատասխանեմ։ Իսկ մենք ուզում ենք հենց ձեր պատասխանը լսել։ Ու կարող եմ քիչ սուբյեկտիվ հասկանալ, միգուցե ոչ օբյեկտիվ հասկանալ, բայց ես կնսում որ դատական դատախազական կադրերի մեծ մասը ավարտել մեր Արցախի պետական համալսարանը։ Եվ փորձում են, աշխատում են, ասինքն կայացնել մեր դատական համակարգը, իսկ դա կախված է մեր ունեցած օրենսդրությունից։ Կատարյալ արդյոք մեր օրենսդրությունը թե ոչ։ Չէ, հարցը այո, սա ժամանակի խնդիր է, այո, շատ լավ։ Արցախում բացակայում է սահմանադրական դատարանը։ Ինչպես է կատարվում սահմանադրական դատարանի գործունեությունը Արցախի հանրապետությունում։ Ու ըստ գործող սահմանադրության սահմանադրական դատարան, ասենք երկու պալատից է կազմված։ Այս սահմանադրական դատարանի մի կամ չլինել մանան, երևի գործերի քանակն էլ հաշվի առնենք եւ նաեւ հսկողությունը կապված սահմանադրության նկատմամբ, երևի թե առումով դատական այդ սահմանադրական ատյանի բացակայությունը առանձին դատարանի բացակայությունը կարող ենք նաև բացատրել դրանով։ Եվ նման դեպքերում գործերի իրականացումը սա կախված է դատարան, սահմանադրական դատարան դիմողներից, ովքեր են դիմում սահմանադրական դատարան, ինչպեսի հարցերով անհրաժեշտություն կա, թե չկա։ Այնպես որ ես աշխատել եմ այդ Գերագույն դատարանում, նաև որպես սահմանադրական պալատի դատավոր եւ որպես վճարապետ դատարան, ասինքն դատարանը Գերագույն դատարանի հետ մեկ գլխարկի տակ եղել է եւ սահմանադրական պալատը եւ վճարապետ դատարան, ասացություն իրականացնող դատարան։ Ահա խոսենք նրանից, թե ինչպիսի դերակատարություն ունի դատախազությունը իրավակարգի եւ օրենսդրության դաշտում։ Ну, դատախազի, դատախազության գործնեության որտեղ հետ կապված, նշենք, որ դա սահմանադրությամբ է սահմանված, այն լիազորությունը, որոնք իրականացում է դատախազությունը, համասարապես սահմանադրության 144-րդ հոդվածը նշում է այն լիազորության անշարժանակը, որոնք պետք է իրականացնի, ու նաև դրան համապատասխան է քրեական դատավարության գիրքը, դատախազության մասին օրենքը, որոնք կարգավորում են այդ հարցերը։ Սա արդեն ինչ որ կարելի ասել մի քիչ սուբյեկտիվ է, թե կախված է աշխատող այդ զբաղվածը դա։ Թե ու քերն ինչպես է, այնպես որ իմ կողմից ինչ որ դատական տալ երևի թե դրական ճիշտ չէ։ Տիկին Օհանյան, շարժման տարիներին մենք գիտենք, որ դուք դատավարություն եք անցկացրել եւ այդ տարիներին դա շատ դժվար գործ էր։ Գրեթե անհնար էր։ Այո, անհնարին է պատկերացնել։ Ինչ կարող եք ասել։ Կարող եք կիսվել այդ օրերից մի փոքրիկ պատմությամբ։ Անկեղծ ասած, ես կարող եմ կիսվել, բայց հաշվի առնելով ծեր ժամանակի երևի թե ժամանակակցողները, պարզապես կասեմ, որ դա կարելի ասել աստղային ժամ, աստղային ժամ ինձ համար։ Այո։ Ինչու որ եթե ես կարողացել եմ լինել իմ ժողովրդի մասնիկը, ինչ որ ձեւ մասնակցել ազգային ազգագրական շարժմանը, ինչպես հրապարակում ցույցերի մասնակցելով, այնպես էլ համապատասխան գործեր, որոնք ներկայացել են մեր դատախազության նաև Ադրբեջանի դատախազության կողմից, որոնք ես կարողացել եմ պատվով դուրս գալ։ Եվ երբեք մի հայ, ով որ ում գործնեությունը կապված է եղել այդ շարժման հետ, այդ գործերով մասնակցելուն, ես նրանց նկատմամբ
որևէ վճիր չեմ կարծես, որ նրանց իրավունք խախտում։ Անկամ այնպիսի գործերը, որ ներկայացրել են դատարան, երբ ես գիտեի, որ այդ նյութեր ուղարկել են դատարան, նպատակը մեկ է, որ այդ անձին պիտի կալանավորեն։ Ու ես վարչական վարույթ, որ հարուցել եմ, ես ասել եմ, ձեր գիտի ինչքան գումար կա, ասենք 5 կամ 10 ռուբլի, դե դա շուտ մոտի ուստեղ գնա մի որևէ տեղ, ապահով, որտեղ սա քեզ հետ ապահով։ Եվ ավելի նաև սկզբից նշեմ, որ Համլետ Գրիգորյան, որ մտավ դատարան, 88 թվականին, երբ մեր միացման մասին, Հայաստանի միացման մասին հրամանակ որոշումն էր տպագրել, մեր մազգոցկոմ խորհրդի որոշումն էր տպագրել թերթում, մտել էր տպարան և 150 օրինակ թերթ էր հանել տպարանից։ Եվ նույն սարքեր ուղարկել ինձ մոտ, որպեսզի ես Համլետ Գրիգորյան նկատմամբ իրականացնեմ, հասկանալի է, եթե վարչական, ապա պիտի կալանք, կալանքից հետո իրանք հաջորդ քայլերը պիտի կատարեն։ Բայց ես օգտվելով իմ, ասպես ասած, օրենքի իմացությունից, նաև գիտելիքներից, նաև փորձով, այո, փորձից, որ ես պիտի ինչ որ ձեւ օգնեմ, չէ՞ որ այս մարդը, որ մտա թերթերվեցի իր համար չվերցել։ Իհարկե, ժողովրդի համար է մտածել։ Այո, այո, որպես իմ անունը դիրակն ու հավատը, որ այդ ինչ որոշում կայացված է, տպագրված է, եւ որոշումը իսկապես այդ ձեւ որոշման ընդունված։ Եվ բացի դա նկատում եմ, վարութին չեմ արել, կարճել եմ, եւ հաշվառնելով, որ ինքը հանրապետության, ասենք ԲՀՄ-ի աշխատում, բայի քիչ աշխատում եւ այլ եւ այլ դրական հիմքեր նշելով, ես այդ վարութը ասեցի հատը։ Նույնը Ֆրանսիայի նկատմամբ, նույնը Ռոլիս Ահաջայի նկատմամբ, նույնը Սերբիա Արոշանյան, Բարիս Սերգեյիչ Արոշանյան նկատմամբ, ասենք այն դերերին, որ եկել է տահիներին, ես Սովետական Ղարաբաղ թերթ, որ պիտի Մաքսիմ Երմանովիչ նկատմամբ, Գեղան Բաղդասարյան նկատմամբ, նրանց ովքեր ակտիվ էին, իրականում, այո, տանում էին այդ գաղափարախոսություն, ինչ որ կար, իրականության ժամանակ տպագրում էին թերթում, նրանց նկատմամբ անպայման ուզում են անպայման դատը լրացնել նրանց, բայց չեր հաջողում, իհարկե ես գտնում, թե ես ոչ թե գտնում, այլ դա համարում եմ, այո, ես հնարավորություն ունենալով, անգամ ինքս համար ինձ համար ստեղծելով, ես իրականացրել եմ այդ հրաշալի գործը կատարել, իսկապես հրաշալի գործնություն եք ծավալել։ Իսկ չեք մտածում, որ լինել կին, այն էլ իրավաբան, շատ դժվար է կյանքում։ Դա ձեզ չի խանգարել։ Գիտեք ինչ, չեմ ասել, չեմ ասել, չի ասի, որ խանգարել, որտեղ գործը ցերում ես, նույնպես ես գործին, ու ընտանիքը ընտանիք, գործը գործ, իհարկե չենք ասում, թե 8 ժամ քնում ես, որ 8 ժամով դու հանգստանաս, հասկանալի է։ Խոսքը հենց դրա մասին էր։ Խոսքը դրա մասին, որ աշխատում ես բոլոր գործերը հասնել։ Ինչու եղել գործը, որ ես աշխատել եմ քնից, գիշերվա ժամը 4-ին եմ գնացել դեպքի վայրի զնոցը, գիշերվա ժամը 4-ին։ Ես չգիտեմ, չեմ կարող նկարագրել, թե ինչ տեղ ունի սանցը, բայց աշխատանքը պահանջել, որպեսզի կատարի որակով ժամանակին, ու նաև եւերի ժամանակին պիտի գնահատվի ու գնահատվելա։ Կարևորը դա է, Փառք Աստծո, իսկապես։ Դուք այսօր դասավանդում եք նաև Արցախի Պետական համալսարանում։ Ինչ սպասելիքներ ունեք այսօրվա իրավագիտության ֆակուլտետի ուսանողներից։ Նույն իրավագիտության ֆակուլտետի ուսանողները սովորական երիտասարդությունն է, որոնք ձգտում են, ուզում են սովորել, եւ կամ այնպես ուսանողը իսկապես կարելի է գնահատել եւ ապագա առաջադիմությամբ տարբերվում են։ Եվ ես նաև ես հաշվառել եմ հանգամանք, որ ապրիլի 16-16 ապրիլին մեր երիտասարդությունն է, որի մասն ներկայացում է ուսանողությունը, իրենք պատող դուրս եկան։ Եվ ես ցույց տամ, թե այս հարցը իրենք պիտի իրենց արժան ներդրումը ունենան, մանավան մեր պետությունը կայացված ճանաչված է, եւ ճանաչվածության օրինակը ասացիք, որ ԱՄՆ-ի կոնգրեսը ընդունել է համապատասխան բանաձևը ծառայության մասին։ Բայց այդ տակ քայլերը, որոնք ուղղված են ինչպես մեր պետականության, այնպես էլ մեր ժողովրդի միասնականության լինելով մեկ պետությունի մասին։ Այո։ Կարող եք հիշել մի դեպք, որը տեղի ունեցավ ձեր վարած դատավարության պրոցեսի ընթացքում։ Դեպքերը շատ է, բնականաբար շատ է, բայց մի հետաքրքիր դեպք, որ միշտ հիշում եք։ Ես համարյա բոլոր դեպքերը հետ մարդկաց կարող անգությում չվանամ, բայց իրեն հիշեմ, անգամ եթե չէ հիշեմ էլ, ինգ անգամ ատեմ, հմ ինչ չես հիշում։ Եվ մի անգամից հիշում եք դուք։ Ասեմ, որ անուն էլ չասի, ես հարցում ասի հիշում ես։ Ու դեպ կարող եմ ասել, որ ամուսնալության գործով, ունեցել եմ այդպիսի դեպք, երբ ամուսներին չեն հաշտում, ամուսները ուրիշ տեղ ինք արդեն ընտանիք հակազմել, բայց կինը չի ուզում, որ ամուսնալության։ Ու ժամկետենք տվել, չեն հաշտվել, բայց ինչ այն տարանք ունեմ, պետք է բաժանեմ, չի ուզում, չկա սեր, իրա չեմ հարգում։ Իսկ ին իր հատ բերանայի վենց փոքրասակ երեխայի, մանկահասակ երեխային։ Ու ոչ իր հրապահակերոց հետո ինքը երեխային դունում սեղանին,
ու դուրս գալիս, դու ասում ես կպահես երեխաս։ Այդ երեխան փոքր բարուր երեխա է։ Ես պիտի պահեմ, բայց ինչպես պահեմ։ Ես զանգում եմ այդ Ձեզ է տալիս, որ երեխան դուք պահ։ Ես հորը, այո, պապիկին եմ զանգում, ճանաչում եի, պապիկը գալիս է երեխային տանում, չի ուզում, տայի մանկատուն։ Շշվով ուտի միթե տայի պիտի արդեն ես իմ ձեռքով ինչպես կարող եմ այ մանկանը հանձնել Մանկատուն։ Անգամ կարող էի ես տանեի, բայց ուներ պահով։ Եվ տարիներ անց, սա տարիներ անց, մի փոքրիկ, այսպես ասած, շրջանում, շրջանակում ենք, հավաքած զրուցում ենք, ու ես դիպք ասում եմ, հետաքրքիր, ասեն աղջիկին ինչ եղավ։ Պարզվում է, աղջիկն էլ ես երկայա է նստած, ու ասում եմ, դա ես եմ։ Ես ճիշտ ասած մազերս փշաքաղավ, որ մենք էլ փշաքաղվեցինք։ Ու այնպես որ Փարքաստո ամեն ինչ լավ անցել, մեծացել է, ընտանիք ունի, երեխաներ ունի, սովորում են, այնպես որ Փարքաստո, այո, Փարքաստո, որ ես շուտ տեղի չեմ գնա, այլ հարց ձևով լուծմանը եւ ես խղճի հաղթել եմ։ Իսկապես, հենց այս հարցն եմ ուզում տալ ձեզ։ Դատավորի համար ամենաբարդը խղճի եւ օրենքի միջև կանգնելն է։ Ինչ կասեք այդ մասին։ Ես քիչ առաջ խոսեցի այդ մասին։ Խիղճը, խիղճը մնում ախիղճ, մեզ թվում է, որ օրենքը պիտի այդ խիղճն էլ լինի։ Մարդասիրություն ու խիղճը, ուրեմն կան այնպիսի սկզբունքներ, որոնք պիտի օրենքի մեջ բռնակի։ Բայց երբեմն լինում է, որ կոմեջ պայքարագունում, ասենք կիրարել օրենքի հետ խստությունը, թե անել ինչ որ խիղճ տա պահանջում, այն ինչ որ պահանջում, այո։ Եվ ես էլի ունեցել եմ այդպիսի դեպք, որ ինքը նոր դատված վերադարձած բանից, պատիժը կրելու վայրից, այս կապված այմ շարժման տարիների հետ, մտնում է Թուրքիա տուն, ինչպես թուրքերն է մեզ հետ վարվել, հայերի հետ ասում, ու իրանց նման չէ, պարտապես վեշերն է շպրտում, որ դուրս եկեք այս տեղից։ Բայց իր վերաբերյալ գործը գալիս է դատարան, հասկան, դա միանշանակ պետք է ինքը պատիժը կրի անազատության մեջ, այդ ձև, բայց ստեղ հարց կա։ Նորից հարց, հարցերի հարց, որ ինչպես ես իմ ձեռքով հայ մարդուն, որը այդ ժամանակի պահանջն է, կատաղել ինչ որ բոլորս ենք, ինչ որ ձեր մասնակցում, ու ես նշանակում պատիժ, մի այլ պատիժ պայմանական։ Անցնում է որոշ ժամանակ, ես ընկերուհուս հետ գնում ենք իրենց տուն, ու տեսնում որ մեկը մեզ հետևում է, այդ էլ այն ժամանակն է, որ մեզ մոտ կարելի ասել փողը կա, բայց ուտելիք չկա։ Հա, խանութներում ոչինչ չկա։ Այո, ոչինչ էլ չկա, ունեցել ենք, ապրել ենք այդ շրջանը։ Եվ այստեղ ես մարդ մեզ անդադ հետապնդում է։ Գնացել ենք այդ ում տոմը պիտի գնանք հենց տուն, այդ էլ ամեն հետ եկել մտա առաջարկ ա եղել։ Եկել ասում են, ինչ ես, ինչու ես եկել, ինչ ունես քեզ տանը, ասում ես համար եմ եկել։ Ինձ մի ձևի ստիպեց, ես վախեցած չկամ, բայց մի ձևի մի վախ ունեցի։ Ինչու ես համար եկել, մի մտածած սում կա ձերքինս ինչա։ Ասում եմ, գիտես, քաղաքում տեղը բան չկա։ Ես դաս եմ ֆերմեք է, ընդեղ այդ սույնք եմ հավաքել։ Ես ձեր կենթան եմ, որտև ես գիտեմ, որ ինքները ծզնի չշատ բա։ Ես պատիժ եմ կրել, ու ազատ եմ պատժիկոլ, ինձ նոր։ Ու դուք պիտի ինձ ուղարկե եք ընդեղ, որտեղից որ ես եկել եմ։ Բայց դուք դա չէ կարել։ Ես եկել եմ շնորհակալություն ստացել։ Դե իհարկե ես չեմ վերցրել, ես վախեցել եմ, ինչ բանով ասեմ, պայուսակ մեջ կարվածքի սում չի, չգիտեմ ինչա, անգամ եթե չվախենայի ել, ես որևէ բան, որևէ մեկից ես չեմ վերցնում, չեմ վերցրել ու չեմ վերցնի, ու այդ մարդ իր պայուսակ հանգիստ է, բայց չգիտի այդ մարդը կենթանիա թե չէ, անել չեմ հիշում։ Բայց որքան դեպքեր են լինում, որ մարդ կարող է փշաքաղվել անգամ լսելուց։ Լսելուց, իսկ այդ պահին ներկա գտնվելով այդ իրադարձություններին, պատկերացնում եմ մանավանդ կնոջ սիրտը։ Բայց կա բան, որ արդեն անկախ խոսես պահանջող դեպի այդպես վարում, այլ ընտրանք չունես։ Ըստ ձեզ, դատավորը որոշումներ ընդունելիս ինչի առջև է կանգնում։ Օրենքն սահմանում է, թե ինչպեսի հարցեր պիտի լուծի դատավորը, դատական ակտ կայացնես, ոչիր, դատավճիր, եվ կանգնում են հարցերի կապված նայած, թե ինչպեսի վեճ է լուծում դատավորը, որ դեպքերում կա, ինչպես ասացիք, խղճի պայքարը, ներքին համոզմունքը, ասենք հարցեր, որ ցանկացած մարդը երևի թե թեկուզ ապրումներ ունենա, բայց ինքը հարկավոր չէ պիտի ցույց տա, որ ինքը ապրումներ ա ունենում։ Եվ այդ հարցերը լուծում իհարկե, եթե սարա դատողությամբ մտածում, այսպես ասած, մտածում այնպես անի, որ եթե իր նկատմամբ այդ ձևով վերաբերեմ, արդյոք ճիշտ կլինի։ Ինչ որտեղ էլ այսպիսի հարցերի հետ կապված, ուրեմն որ լուծում ապահանջում։ Որը շատ կարևոր է, այսինքն դու միշտ պետք է քեզ հետ զրուցես, հետաքրքրում կայացնես։ Այո, չես կարող այդ գործերից։ Մենք ունենք ներկայումս մեր դատավորության մեջ, ուրեմն 14 օր ժամանակա տալիս, որ
կամ 15 օր, որ գործը լսելուց հետո այդ ժամանակում որոշես, բայց դա պատուտների դատման հարց կա, ու իր գործերից արանքումս մորանալու հարց կա, շփոթելու հարց կա, որը ինձ թվում է թե այդ առումով մենք իսկ մեր ժամանակ անմիջապես գործը լսելուց մենք ժամանակ չան, անցերին դատական համապատասխանակ դե կայացնելու, որ երևի ավելի ճիշտ է, ավելի ազնիվ։ Դատարաններում բազմիցս ենք հանդիպում դեպքեր, երբ քաղաքացիները դժգոհում են դատական ակտից։ Ինչպես են արձագանքում նման դեպքերում։ Դրանք միայն խոսակցություններ են, որ քաղաքացիների միջև կատարվում են, թե արդեն հասնում է միջև դատարան։ Ես չէի ասի, թե այդպես դեպքեր չլինում, կամ վկայում են բողոքները, որոնք ներկայացում են փաստաբանների կողմից, որոնք դեպքում բավարարում են կամ չեն բավարարում։ Բնական է, քաղաքացիական գործերով 50% դժգոհում են։ Ոտե որ դիմա դատարան, մի կողմը երկուսի շահի եթե համապատասխան է դատարանի, ասենք դատարան դիմելու անհրաժեշտություն չի լինի։ Իմաստը։ Այո։ Եվ հետոպես եթե իրավական մասին ենք, իրավաբանական կողմից մենք ուրեմն նկատում, ապա պետք է ուրեմն չա բացատրել օրենքը, բողոք բերելու, ասենք վերաքնիչ, վճարաբեկ եւ այլն նշելու համապատասխան թերությունները, որոնք ցույց են, որոնք ուրեմն բաց է թողնում դատավորի կողմից դատավարական կամ քաղաքացիական դատավարական մարմնի կամ նյութական մարմնի վերաբերյալ։ Տիկին Օհանյան, այսօր դուք ինչ խնդիրներ եք տեսնում դատական համակարգում։ Նույնիսկ դուք անդրադառնում եք դատական համակարգին։ Մենք համառ ենք։ Մենք չենք ուզում որպեսզի այդ հարցին դուք սափեք։ Բայց եթե ցանկալի կլիներ այդ հարցը տայեք դատական համակարգի աշխատողին, իրենք իրենց աշխատանքներ կլավը, եթե չեն պատկերացնում, թողնա պատկերացնեն։ Եթե պատկերացնեն, ավելի լավ, թող նշեն այն թերությունները կամ այն առավելությունները, կամ որոնք ենթակայ են կատարելա գործման, թող մեր համապատասխան ազգային ժողովը, որոնք չեմ ուզում կպնել, թող նրանք ականջալուն լինեն եւ համապատասխան օրենսդրական փոխությունները մտցնեն։ Ես խոսքով ամեն մարդ իրեն ուղված հարցերին պատասխան։ Այո, բնական է, մի քիչ այն չէ, մի քիչ էթիկայի կոմից չի լինի։ Այսօր ունենք ուսանողներ, որոնք պաշտոններ են զբաղեցնում դատարանական համակարգում։ Ոչ թե ունենք ուսանողներ, մեծամասնությամբ այն ուսանողականի 4 թվականից ես դասախոսում եմ Արցախի պետական համալսարան, ոնց որ նպատակը ելել է մեր բուհի կայացնելուն, այդ իրաբանական թե ֆակուլտետա, թե ամբյունա, թե ինչա կայացնելուն, հաշվի առնելով, որ մենք հնարավորությունները մեր շատ քիչ է Երևան բնակվելու, Երևանում սովորելու եւ այլ հարցերի հետ կապված։ Ու ես 2 տարի դասավանդել եմ այնպիսի առարկաներ, որոնք այսօր ես չեմ դասավանդել, որտեղ արդեն աճել են կամ համապատասխան, ասես իրենց ասած, կոդներ ձեռքում են, իրենք այդ բաներն են դասախոսում։ Իսկ ինչ վերաբերում է այո, մեր ինչպես դատախազության, այնպես դատարանի հարկադիր կատարման պետական մարմիներում համապատասխան, իհարկե, մեծ մասը երևի թե շրջանավարտներն են, որոնց հետ ես ճանապարհ եմ անցել, կամ գիտեք, մեզ նաև հետաքրքիր է, թե դատավոր Օհանյանը եւ դասախոս Օհանյանը, նրանք նույն մարդն են, թե ոչ։ Այո։ Այո։ Միամ նշանակ, որովհետեւ ես բոլոր դեպքերում ինքնատիպ եմ ունեցել ունեմ, նպատակս է որպեսզի սովորեն։ Իսկ արտադատարանը արտադատարանը ասում են ուսանողները վախենում են ձեզանից։ Դու ճիշտ ասած, եթե ես չգիտեի։ Բայց վախենալու ոչինչ չկա։ Վախենում են նրանք, ովքեր դաս չեն սովորում, ովքեր ուզում են այլ անձանց միջոցով գնահատական ստանալ, չի լինում։ Ձեր մոտ չի անցնում, մենք գիտենք, այո։ Այո, չի ստացում։ Ուտի ես ասում եմ, դաս սովորի, թող սովորի։ Անկամ եթե շատ չի սովորում, գոնե մի գիտելի կստանա։ Այո։ Որ ինքը իմանա, գոնե այն թեկուզիվ կարգապահությունը զանգը տված է ուսանողը պիտի ուզնա։ Իրան իմանա ինչպես։ Ոչ թե երբ ուզի մտնել սրան, երբ ուզի, իհարկե, եթե անհրաժեշտ է թող դուրս գա, ես խնդիր չեմ տեսնում, բայց երբ պիտի ինքը գնա ժամերը հեռախոսով խոսի, ու իր ասած երկրորդական գործան հետո գա, իրան հենց ուսանող չհամարի, նորից սկսի հեռախոսը դեր կեմ բայ, հա, ես իհարկե չեմ ընդունում, թող այս ներեն եւ այն դասախոսները եւ ուսանողները, որ ես իրենցից պահանջում եմ, որպեսզի առաջինը կարգապահություն ապրեն։ Որը մեր երկինապետ, մեր ժողովրդապետ, մեր ճանաչմանը։ Որն է նրանք ստիպի նաև սովորը, որ եթե կարգապահ լինի, ուրեմն սովորում է։ Եվ պատասխանատվություն զգա։ Այո, դա արդեն շարունակություն հաստատման է։ Շատ շնորհակալ ենք ձեզ, ոչ թե դեռ սկսել դուք այսպիսի մետաքրքիր բան ասեցիք, որ դուք սովոր չեք, որ ձեզ են հարցեր տալիս։ Մենք շնորհակալ ենք ձեզ, որ դուք սիրով իսկապես պատասխանեցիք մեր բոլոր հարցերին։ Հաճելի է լսել ձեզ։ Դա է կարողացակ այն ընդհանրացնել իմ երկարամյա գործնեության, որը եւ իր արձանագրումն է ստացել
մեր հարգարժան նախագահի, Մեծարգո նախագահի, ուրեմն հրամանագրում, եւ որին այսօր այսպես մենք ասա հաճելիորեն մենք մենք իսում ենք ձեր ուրախությունը եւ վստահ ենք, որ շատ քաղաքացիներ եւս կիսում են այդ ուրախությունը։ Այո, ուրախություն բազմապատկի։ Այո, շատ լավ է դուք։ Այո, իհարկե։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում ենք կատարենք երաշտական դաթար, որից հետո մենք կմիանանք ձեզ մեր նոր հյուրերի հետ։